Նշելու ենք, թե ով է ղեկավարելու մեր երկիրը առաջիկա 5 տարիներին։ Ով? Նիկոլ Վարչապետ։ Նիկոլ Վարչապետ։ Սիրելի եղվարցիներ, այն ինչ ասում եք հիմա, դրա պատվիրակողը դուք եք մեզ, եթե դուք որոշեք, որ առաջիկա 5 տարիներին Հայաստանում բարեփոխումներ, նաև ձեր ցանկացածը անելու մանդատ պիտի մենք ունենանք, ուրեմն կունենանք։ Ուրեմն դեկտեմբերի 9-ին գնում ենք ընտրական տեղամասեր և վերցնում քվեաթերթիկ համար 4-ը։ Այժմ խոսքը հանձնում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի եղվարցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ ձեզ, ուրախ եմ ձեզ տեսնելու այս առիթի համար, ուրախ եմ, ոմանք ահազանգում էին չակերտներով, որ ձեր աչկերի փայլը մարել է, բայց ես տեսնում եմ, որ ձեր աչկերի փայլը ավելի հզոր է դարձել, ավելի համոզված է դարձել, ավելի դուխով է դարձել և ավելի հաղթանական է դարձել, և ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ դրա համար։ Սիրելի ժողովուրդ, մեր ամենակարևոր անելիքը և ամենակարևոր օրակարգը մեր երկրի փոփոխությունն է, մեր երկրի բովանդակային փոփոխությունը։ Եվ ես ուզում եմ հիմա 1-2 կետ ներկայացնել մեր նախընտրական ծրագրից ընդգծելու համար, թե ինչպես ենք մենք պատկերացնում փոփոխությունները։ Մեր նախընտրական ծրագրում գրված է «Իմ քայլը դաշինքի»։ Մենք համոզված ենք, որ անհատի վերափոխումը հանրային վերափոխման կարևորագույն գործոն է։ Յուրաքանչյուր ոք կարող է սկսել հանրային վերափոխման գործընթաց այդ նպատակի միտված կարևորագույն անելիքներից մեկը համարելով սեփական անձի վերափոխումը։ Յուրաքանչյուր քաղաքացի սեփական անձի զարգացումը հմտությունների, գիտելիքների, իմացության ձեռքբերումն ու կատարելագործումը պետք է դիտարկի իբրև հանրային բարեփոխումների զարգացման կարևորագույն բաղադրիչ։ Պետությունը պետք է անհրաժեշտ միջավայր և մթնոլորտ ձևավորի նման վերափոխումներին նպաստելու համար։ Ինչ է սա նշանակում, ժողովուրդ ջան։ Սա նշանակում է, որ այն, ինչ մենք ուզում ենք փոխել իրականության մեջ, պետք է փոխենք նախ մեր մեջ։ Ուրեմն մենք ասում ենք օրինականություն։ Իսկ արդյոք մենք մեր իմացած ապօրինության ամեն դեպքի որևէ ձևով արձագանքում ենք, թե ասում ենք, դա մեր ինչ գործնա, որ դրա թող կառավարությունը զբաղվի, այն Նիկոլին դրել ենք, այդ վարչապետ ենք կարգել, այդ թող գնա ինքը զբաղվի ոնց ուզում է։ Թե այնուամենայնիվ մեզնից յուրաքանչյուրը այդտեղ իր անելիքը տեսնում է։ Ես անընդհատ այդ օրինակն եմ բերում, չէ՞, մեր երկրի պետական բյուջեն վճարվում է հարկերից, գոյանում է հարկերից։ Հիմա ասենք, ես օրինակ գիտեմ, երկար տարիներ Հայաստանում ես էլ եմ, ինձ հետ էլ ա մեկ-մեկ այդպիսի բան տեղի ունեցել, որ ասենք, օրինակ մտնում ենք խանութ, մեկ էլ բանը տենց խանութի աշխատողը սկսում է ՀԴՄ-ն տպել, ասում ենք, չէ, պետ չի, մի տպի, մեզ պետ չի այդ ՀԴՄ-ն։ Այս անհատի վերափոխումը, որ մենք ասում ենք, չէ, պետ չի,
թե մենք ասում ենք անպայման տպի, որովհետև այդ ՀԴՄ-ն խփելով դու պաշտպանում ես օրինականությունը։ Դու վճարում ես այն հարկը, որը գնում է մեր զինվորի ուտելիքի վրա ծախսվում, շորի վրա ծախսվում, զենքի վրա ծախսվում, ճանապարհի վրա ծախսվում, թոշակառուի թոշակի համար ծախսվում, նպաստառուի նպաստի համար ծախսվում, երեխու կրթության համար ծախսվում, ուսուցչի աշխատավարձի համար ծախսվում։ Այդ շատ կարևոր նրբություն է, երբ որ քաղաքացին կառավարությունից պահանջում է, որ օրինակ թոշակը բարձրանա, իսկ հարկ վճարողից օրինակ սուպերմարկետից չի պահանջում, որ ՀԴՄ-ն խփի։ Բա կառավարությունը որտեղից թոշակ բարձրացնի։ Երբ որ ուսուցիչը արդարացիոներ են, եւ մենք այդ հարցը անպայման լուծելու ենք, պահանջում է, որ իր աշխատավարձը բարձրանա, բայց արդյոք նա իր աշակերտին սերմանում է, որ չի կարելի թույլ տալ, որ որևէ խանութ օրինակ հաշվի դրամարկային կտրոն չխփի։ Այս ճանապարհով գնում ենք, թե չէ։ Ես գիտեմ, որ կան շատ փոքր խանութներ, որոնց համար այսօրվա հարկային բեռը շատ ծանր է։ Բայց դրա համար մենք էլ մենք ոչ չենք ասում, այ անընդհատ ՀԴՄ-ն խփեք, բոլորը թարկեր այդ վճարեք, վերջին կոպեկն էլ տվեք։ Մենք էլ մեր կողմից մեր քայլն ենք անում։ Ասում ենք, որ Երևան քաղաքից դուրս կոնկրետ Եղվարդում տարեկան միջև 24 միլիոն դրամ շրջանառություն ունեցող բոլոր բիզնեսները ազատվում են հարկերից, ժողովուրդ ջան։ Բոլորը։ Բայց սա հնարավորություն է, բայց սա նաև սպառնալիք է։ Բայց այդ բոլորը պարտադիր, մենք բոլորս պետք է ապահովենք, որ այդ ՀԴՄ-ն անպայման խփի, ինչի՞։ Որովհետև կարող է լինի տարեկան 500 միլիոն դրամանոց ինչ որ օբյեկտ, որը պետք է վճարի հարկը, բայց բան անի, ՀԴՄ-ն երբ որ չխփի, տարվա վերջում պարզվի, որ ինքը 10 միլիոն դրամ շրջանառություն ունի, ոչ մի հարկ էլ չի խփելու, ոչ մի հարկ էլ չի վճարելու։ Այսինքն մենք ստեղծում ենք այդ հնարավորությունը փոքրերի համար, բայց այսօր մենք պետք է նաև դուք բոլորդ պետք է ապահովեք, որ այդ մեծերը չպուճուրանան, կան խցկվեն այդ բանի այդ շեմի տակ մտնեն, ասեն դե մենք հարկ չենք վճարելու։ Սա շատ կարևոր նրբություն է։ Ինչ է անհատի վերափոխումը։ Ես իմ օրինակով ցույց կարող եմ տամ, որպեսզի հանկարծ չստացվի որևէ մեկի համար վիրավորական կամ ինչ որ սխալ կոնտեքստ։ Ես իմ կյանքը սկսել եմ որպես մի քաղաքացի, ով որ օրինակ ծխում էր, ես մինչև 2004 թիվը ծխել եմ։ 2004 թվին թողել եմ ու ձեզ խորհուրդ եմ տալիս, ով որ ծխում է։ Ես իմ կյանքը սկսել եմ որպես մի քաղաքացի, ով որ ծխում էր եւ ծխախոտը գցնում էր գետնին։ Եվ իմ վերափոխումը տեղի ա ունեցել այն ժամանակ, երբ որ ես աղբ տեսել, ուրիշի գցած աղբը տեսնելիս կռացել եմ եւ վերցրել եմ եւ գցել եմ աղբանոցը։ Դրանք երկու տարբեր մարդիկ են։ Մեկը մարդ, որ հարմարվում է իրականությանը, երկրորդը մարդ, որ ինքը համարում է, որ իր ջանքով կարող է փոխել իրականությունը։ Մեր իրականությունը փոխվել է միայն մի պատճառով, որովհետև ձեզնի յուրաքանչյուրը ինքը արձանագրել է, որ ինքը այն մարդն է, որը պետք է փոխի իրականությունը։ Այստեղ ով է հեղափոխությունը, որևէ կոնկրետ գործողություն արել, ճանապարհ փակել կամ չգիտեմ, խնդրում եմ ձեր բարձրացրեք։ Այս պատկերացրեք, բա առանց ձեր մասնակցության կարար տեղի ունենար։ Ես նկատի ունեմ, անհատի դուք արդեն տեսեք ինչ է գրած։ Սա իմի չայլոց մեջբերում է մեր կուսակցության ծրագրից։ Մենք հիմա ավտոմատ դրել ենք այսօրվա, որը մենք ընդունել ենք 2015 թվականից։ 2013 թվականին քաղաքացիական պայմանագիր նախաձեռնության հիմնարար փաստաթղթիցը։ Հայաստանում հեղափոխությունը տեղի ա ունեցել, որովհետև ձեզնի յուրաքանչյուրը փոխվել է։ Որովհետև ձեզնի յուրաքանչյուրը ասել է, սրանք ով են, որ մենք սրանցից պետք է վախենանք։ Ձեզնի յուրաքանչյուրը ասել է, ով կարա մեր ճանապարհը կտրի։ Ով կարա մեզ վախեցնի։ Մեզնի յուրաքանչյուրը փոխվել է։ Երբ որ իրանք հասկանում են,
Երկար տարիներ մեր վախեցրել են, որ մեզ կբռնեն, կնստացնեն, կդատեն, ընդուպ կխփեն։ Հեղափոխությունը տեղի է ունեցել այն ժամանակ, եւ իրենք հանձնվել են այն ժամանակ, երբ որ հասկացել են, մենք ոչ բռնվելուց ենք վախենում, ոչ դատվելուց, ոչ նույնիսկ խփվելուց։ Այդ է տեղի ունեցել հեղափոխությունը։ Եվ այս տեմպը մենք պիտի պահենք, մենք քաղաքական հեղափոխությունը պետք է փոխարինենք տնտեսական հեղափոխության։ Եվ այդ հեղափոխությունը պետք է տեղի ունենա մեզանից յուրաքանչյուրի վերափոխմամբ։ Մեր երեխեքը, ով է մեր երեխուի ձալը։ Մեր երեխուի ձալը միջև հեղափոխությունը ինչ որ չեմ էլ ուզում ասեմ ովքեր են։ Չէ, բայց այսօր մեր երեխեքի ձալը քաղաքացին է։ Իր իրավունքները իմացող, ուրիշի իրավունքները հարգող, օրինականությունը պաշտպանող, ազատության եւ երջանկության ձգտող քաղաքացին է, ոչ միայն ինքը իր համար, այլև ուրիշների համար։ Եվ երբ որ կամ մարդիկ ասում են Հայաստանում ինչ է փոխվել, որ Հայաստանում ենա փոխվել, որ դուք ծակերն եք մտել եւ չեք կարող դուք զգակա էտա փոխվել Հայաստանում։ Ու դուք չեք գալու միչեւ չդառնաք, այնպիսին, ինչպիսին, այսինքն Հայաստանի քավարարի միջով անցնելով եւ օրինապաշտ քաղաքացի դառնալով եւ ձեր մեղքերը քավելով։ Մենք մերժում ենք հաջորդ կետը։ Մենք մերժում ենք բռնությունը որպես ներհասարակական անձնային հարցերի կարգավորման եղանակ, ընդունելով քաղաքացու հանրության եւ պետության անհրաժեշտ պաշտպանությունը, օրինականությունը, հասարակական կարգը, հանրային անվտանգությունն ապահովելու իրավունքը։ Տեսեք, քաղաքական գործընթացի այս հաջորդ կարևոր վերափոխումն էր, որ Հայաստանում տեղի ունեցավ, ժողովուրդ։ Այս շատ շրջադարձային մեծագույն նշանակության փոփոխություն է։ Երբ որ մենք անընդհատ 10 տարի ասում էինք իշխանապողություն, իշխանապողություն, հատկապես 2012 թվականից հետո, երբ մենք Գեղվարդել ենք եկել, բոլոր բնակավայրերում եղել ենք, մեզ ասում են ո՞նց է կանելու իշխանապողություն։ Ասում ենք ժողովրդի կամքով, առանց որևէ բռնության։ Շատ մարդիկ կային, ասում են դուք ձեռ եք առնում։ Արյամբեկազները, արյամբել կգնան, միչև սրան չգմփցնենք, չպայթցնենք, այս չանենք, չեն գնա։ Մենք ասում ենք ոչ։ Քաղաքացու կամքը, քաղաքացու բաց ձեռքերը մենք բաց ձեռքերով ենք արել։ Ցույց տալու համար, որ մեր ձեռքերում նույնիսկ քար ու փայտ չկա։ Մենք ապացուցել ենք, ասում ենք, որ քաղաքացու կամքը ոչ բռնի մեթոդը, միակ հաղթական տարբերակն է։ Եվ մենք ապացուցեցինք։ Իրանք ամեն ինչ էլ ունեին, իրանք տանկեր էլ ունեին, զենքեր էլ ունեին, հանցագործ խմբեր էլ ունեին, սափրագլուխներ էլ ունեին, բայց իրանք բոլորը ծնկի եկան ժողովրդի խաղաղ եւ ոչ բռնի կամքի առաջ։ Եվ մենք ապացուցեցինք, որ ոչ բռնի մեթոդը։ Մենք ապացուցեցինք, որ սերը ավելի ուժեղ է։ Հարգանքը ավելի ուժեղ է։ Ոչ բռնի մեթոդը ավելի ուժեղացան, քան ցանկացած բռնություն։ Մենք իրար հետ դա ապացուցել ենք։ Եվ այսօր խնդիրը, որ մենք սա ոչ թե համարենք որպես հատվածական մի դրսևորում, այլ մեր կյանքի բոլոր ոլորտներում, մենք իրար մեջ բռնությամբ լուծելու հարց չունենք։ Հարևանը հարևանի հետ, ծանոթը ծանոթի հետ, անծանոթը անծանոթի հետ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ժպտացող երկիր է, ժպտացող քաղաքացիով։ Եվ այդ ժպիտը այն ամենակարևոր արժեքն է, որ մենք ձեռք ենք բերել։ Եվ այդ ժպիտը մենք չպետք է կորցնենք։ Որովհետև մենք ժպիտով կարողացել ենք կազմալուծել կոռումպացված համակարգը։ Եվ մենք ժպիտով պետք է կառուցենք ազատ եւ երջանիկ Հայաստանը, որովհետեւ նամրոտ դեմքերով ազատ եւ երջանիկ Հայաստան չես կարող կառուցել։ Նամրոտ դեմքով, այնա մեկը կար, նամրոտ դեմքով տենում էինք ինչեր կառուցում։
Հա, հիմա էլ բան են անում, նոր PR, հակա PR շատ հանճարեղ բան են գտել։ Ինչ են անում, վերցնում են բան իմ ելույթների են հատվածները, որտեղ ես ձեն ջղայնացած կրկոտ խոսում եմ, ջղայնացած եւ բան են անում, ասում են, հա, տեսեք։ Ուզում եք ինքը լինի վարչապետը, որովհետեւ իրանց համար ստանդարտ կա։ Որտեւ իրանց համար ստանդարտ կա, ասենք իրանց վարչապետերը եւ իրանց ոչ տխրում են, ոչ ուրախանում են։ Ոչ ջղայնանում են, ոչ ոգևորվում են։ Չէ, ոչ իման, ասենք ընդհանրենք բան էլի, ասենք դդումը որ դդումը ոնց է ռեակցիան, այնտեղ նույն ինչ անես ինքը նույն այս լուրջ դեմքով իբր իրանք տենց խելոք են, այն լուրջ դեմքով սենց նստած են, մեկ էլ մի հատ առանձնահատկություն։ Այն սովետական միության ժամանակ հիշում եք, չէ՞, այն խանութներ են մի հատ բան կար, ապարատ կար, այն որ սենց քաշում էր, բերանը բացում էր, զնգում էր մեջ կոպեկները։ Իրանց պատկերացման վարչապետը պետք է տենց լինի։ Սենց ինչ ասես ռեակցիա չտա, որ բոլորը մտածեն, որ խելոք է, էլի տենց ասենք։ Ուրնի դրա նման են, որ բանը ռիչագը ռուբիլնիկը քաշես, բերանը բացի 50%-ը դնես մեջը, բերանը փակի։ Էդ է իրանց պատկերացրած վարչապետը։ Այդպիսի վարչապետ Հայաստանում էլ չի լինելու, եթե եղավ այդպիսի վարչապետ, ժողովուրդը վզին տալով քշելու է։ Այդ դեմքերը, դդում դեմքերը պահեք ձեր խափամաների համար։ Տնտեսական բնագավառում պետությունը պարտավոր է ստեղծել պայմաններ համախառն ազգային արդյունքի ձևավորման գործում, տնտեսական գործունեության ոլորտում գործարար հմտություններ ունեցող առավելագույն թվով մարդկանց ներգրավման համար։ Տնտեսական բիզնես դաշտը պետք է ձևավորվի ազատորեն գործարար հմտությունների անաչառ մրցակցության, հովանավորչության բացառման պայմաններում։ Սա նաև աղքատության հաղթահարման առանցքային պայման է, երբ գործարար հմտություններ ունեցող յուրաքանչյուր ոգ պետք է բիզնես արդյունք ստեղծելու, ինքը իր եւ շրջապատի բարեկեցությունն ապահովելու հնարավորություն ստանա հավասար մրցակցային պայմաններում։ Այսինքն մենք ինչ ենք ասում։ Հին համակարգում տնտեսական գործունեությունը հասանելի էր որոշակի պայմաններով եւ որոշակի թվով մարդկանց։ Ինչ որ բան ներկրելու համար պետքա դաբրո ունենայիր, ինչ որ բան արտահանելու համար պետքա դաբրո ունենայիր, ինչ որ բան արտադրելու համար պետքա դաբրո ունենայիր, ինչ որ բան առնելու, ես լուրջ եմ ասում, մարդիկ են այն գոնե հիմի լավ հարաբարական ասել եմ, էլ չեն գալիս։ Գալիս էին ասում են, բանից ձեռնա գործա բանի ընկերությանը սպայիս 30% ուզում եմ ծախեմ, կլնի ծախեմ, թե չի լինի։ Հետո ասում էին, այդ որ ծախում եմ, Պողոսն էլ ասում, Պետրոսն էլ են մեկը, ում ծախեմ։ Բայց հիմա Հայաստանում տնտեսական գործունեության համար մենք ստեղծում ենք բարենպաստ պայմաններ։ Տեսեք ինչ էր գրած, որ մենք ուզում ենք հնարավորություն ստեղծենք, որ ամեն մարդ կարողանա ինքը իր ընտանիքի եւ իր շրջապատի բարեկեցությունը ապահովի։ Դրա համար մենք վերացրել ենք մենաշնորը։ Մեր նախընտրական ծրագրի կարևորագույն դրույթներից մեկը հետեւյալն է, որ առաջիկայում ՍՊ բացելու, փակելու, լիցենզիա հանելու թղթարարությունները պետքա մաքսիմալ նվազեցվեն։ Եվ երբ որ ես ասում եմ, որ մինչև 24 միլիոն դրամ շրջանառություն ունեցող ընկերությունները ազատվում են հարկերից, նրանք մեկ այլ առավելություն նույնպես ստանալու են։ Այդ ընկերությունները հնարավորություն են ստանալու մինչև 3 աշխատող ընդունել աշխատանքի, եւ այդ 3 աշխատողի եկամտահարկը ոչ թե վճարել օրենքով սահմանված եկամտահարկի չափով, այլ ամսական ֆիքսված 5000 դրամ։ Այսինքն այդ նախատեսվածից շատ ավելի ցածր։
Ընդ որում մենք հիմա առաջկայում նախատեսում ենք եկամտահարկը նվազեցնել, համահարթեցնել։ Հիմա Հայաստանում 3 շեմ կա, 36%, 28% եւ 23%։ Մենք հավասարեցնում ենք 23%, ընդ որում առաջկայում մինչեւ 2023 թիվը մենք դա իջեցնելու ենք, դարձնելու ենք 20%։ Բոլորի համար հավասար։ Այս մեր ամբողջ տրամաբանությունը հետևյալն է, որ մենք պետք է ստեղծենք հնարավորություններ։ Այստեղ մի հատ ուրիշ մեջբերում կա։ Հաջորդը, կարևոր է ձևավորել օրենսդրական եւ գործնական միջանցք Հայաստանում զրոյից տնտեսական գործունեություն սկսելու իրական հնարավորություններ ձևավորելու համար։ Տնտեսական քաղաքականության նպատակը պետք է դառնա աշխատատեղերի ստեղծումը եւ աշխատավարձերի բարձրացումը։ Այսինքն մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք, որ Հայաստանում լինի գործնական միջանցք, որը մարդը, ով հնա նույնիսկ այս պահին գրպանում 1000 դրամ չունի, ինքը հնարավորություն ունենա ստեղծի բիզնես։ Բիզնես ստեղծելով պարտադիր չի, չենք ասում գործարան ստեղծի, որևէ մի փոքր բան։ Իմիջայլոց աշխարհի ամենահայտնի մեծահարուստները իրանց գործունեությունը շատ հայտնի մեծահարուստներ, կան այդպիսի դեպքեր։ Օրինակ մեր հայրենակից Քրք Քրքորյանը իր գործունեությունը սկսել է փողոցում թերթ վաճառելով։ Եվ մեր նպատակը այդ է Հայաստանում ստեղծել հնարավորություն, որ մարդիկ խնդիր դնեն իրենց առաջ։ Եվ մենք սրա համար ինչ ենք անում։ Բիզնեսի համար ասցի արդեն։ Մենք ուզում ենք, որ վարկերի տոկոսները հնարավորինս իջնեն։ Թղթարարությունը հնարավորից քչանա։ Մենք ուզում ենք եւ այդպես կանենք, որ ոչ ոստիկանություն, ոչ հարկային, ոչ ԱԱՑ, ոչ դատախազություն, ոչ կրիմինալ, որևէ մեկը մարդու գործունեությունը խոչընդոտելու հնարավորություն չունենա։ Այսօր այս արդեն այսպես է։ Ես չեմ բացառում, որ ինչ որ տեղեր, որովհետեւ օրինակ մի ամիս առաջ Սևանում հարկայինի պետին ձերբակալեցին կաշարքի փորձով։ Ես չեմ բացառում, որ Հայաստանում դեռ այդպիսի դրսևորումներ կլինեն։ Բայց ես զարմանում եմ նախին քաղաքացու վրա, որ նոր Հայաստանում այդ կաշարքը տալիս է, եւ այն պաշտոնյայի վրա, որ կաշարքը վերցնում է։ Այն պաշտոնյան, որ այսօր Հայաստանում կաշարքը վերցնում, առնվազն ծալը պետք է պակաս լինի։ Որովհետեւ իր հաջորդ քայլով ինքը բանտում է հայտնվելու, անխուսափելիորեն։ Այսօր չբռնենք, վաղը կբռնենք, վաղը չբռնենք, մյուս օրը կբռնենք։ Այն մյուս օրը չբռնենք, այն մյուս երկու շաբթի հաստատ կբռնենք։ Այնպես որ ժողովուրդ ջան, մեր խնդիրը հնարավորություն ստեղծելն է։ Եվ մենք ամենակարևոր հարստությունը, որ մենք ունենք, մենք համարում ենք, որ մարդիկ են մեր երկրի ամենակարևոր հարստությունը, եւ մեր ամենամեծ պարտավորությունը մարդկանց քաջալերելն է, քաղաքացիներին քաջալերելն է, տղամարդկանց քաջալերելն է, կանանց քաջալերելն է։ Իմիջայլոց մենք շատ կարևոր ենք համարում, որ կանայք նաեւ տնտեսական գործունեության մեջ հավասարապես ներգրաված լինեն։ Մեր հեղափոխությունը, իմիջայլոց, մեր հեղափոխությունը բացառիկ է նաև նրանով, որ կանայք եւ տղամարդիկ հավասար մասնակցություն են ցուցաբերել։ Ես գիտեմ, ասա, օրինակ դեպքեր, որ ընտանիքներում կինը ուզում է որևէ բիզնես դնի, որևէ ձեռնարկություն փոքր ստեղծի, բայց ասենք ընտանիքի անդամները առանձնապես համաձայն չեն։ Մենք պետք է կանանց համար էլ տնտեսական հնարավորություն ստեղծենք։ Եվ պետք է ընտանիքը, այո, հնարավորություն ունենա ամբողջությամբ ներգրավել այդ պրոցեսի մեջ։ Ոչ մի ամոթ բան չկա, եթե բիզնեսը ամուսինը մի տեղ աշխատում է, կինը բիզնես ա վարում։ Բացարձակապես ոչ մի խնդիր չկա։
Որևէ աշխատանքը ամոթ չի, օրինական որևէ աշխատանքը ամոթ չի, ժողովուրդ ջան։ Եվ մենք պետք է հասկանանք, որ անհատի վերափոխման ամենակարևոր եւ առանցքային դրույթը հենց դա է, որ մենք կարող ենք փոփոխություններ բերել մենակ աշխատանքով։ Միայն աշխատանքով։ Մենք չենք կարող հույս ունենալ, որ ոտներից կգցենք ոտներից եւ որևէ մեկը որևէ տեղից կգա մեր երկիրը, կդարձնի մեր երազած երկիրը եւ մենք կտա մեզ։ Մենք շատ երկար երազել ենք, շատ երկար։ Մենք թեկուզ այս սերունդը 88 թվականից սկսած մինչև այսօրը մեզ համար անդադար եղել է երազնելի եւ երազանքների ժամանակաշրջան։ Բայց 2018 թիվը շրջադարձային է դրանով, որ հիմա եկել է մեր երազանքները կյանքի կոչելու ժամանակը։ Ով ինչի մասին երազել է, հիմա ժամանակն է, որ ինքը վեր կենա եւ գնա իր երազանքը իրագործելու հետևից։ Եվ հանկարծ չասի անհնար է դա։ Հիշեք 2018 թվականի հունվարին, ում ասեին, որ մայիսին, ապրիլին Հայաստանում հեղափոխություն առնելու, կասեին, լավ չես ընկեր։ Բայց քայլ, մենք հասկացանք, որ դա այնքան պարզ գործողություն է, որ մենք դա արինք մի այնպիսի հեշտությամբ, որ միջև մի աշխարհը գլխի չի ընկել, ես ոստեղի ունեցավ սա։ Հյուսիսում կասկածում են արևմուտքին, արևմուտքում կասկածում են արևելքին, արևելքում կասկածում են հարավին, հարավում կասկածում են հյուսիսին։ Որովհետև տեղի ունեցածը այնքան անհավանական եւ անհասկանալի է բոլորի համար, որ ասում են, «Էս ի՞նչ դավադրություն էր, էս ի՞նչ մութ ուժեր են»։ Խի թաքնված, բայց ուր էին թաքնված այդ տաղանդները, բացահայտ էին, եւ այդ տաղանդները միլիոններով փողոցներում եւ հրապարակներում էին։ Այդ տաղանդները կանայք էին, երբ որ շերեփով զարկում էին բանին։ Այսօր տեղեր կան, գրում են, ասում են, «Ասա, բանի Սորոսի հերթական կազմակերպած հեղափոխություններ»։ Դո Սորոսը այնքան հացու պանիր պտի ուտի, որ կարենա անի այն, ինչ որ մենք արեցինք։ Ես ասել եմ Իմիչայլոց բոլոր տեղերում, ասում եմ, մեզ համար սա եղել է ազգային արժանապատվության խնդիր։ Մենք թույլ չենք տա, եւ թույլ չենք տա, որ որևէ օտար ուժ մտնի եւ Հայաստանում հարցեր որոշի։ Սա մեր համար ազգային արժանապատվության խնդիր է, եւ ինձ համար, մեզ համար, բոլորիս համար նաեւ անձնական արժանապատվության խնդիր է։ Մենք երբեք թույլ չենք տվել, որ որևէ մեկը մեր փոխարեն որևէ բան որոշի, եւ երբեք թույլ չենք տա, որ որևէ մեկը մեր փոխարեն որևէ բան որոշի, որովհետեւ հայ ժողովուրդը հետևորդ ժողովուրդ չէ, հայ ժողովուրդը առաջնորդ ժողովուրդ է։ Մենք այո, էլի եմ ասում, մեզ անդադար ուզում են ապացուցել, որ մենք փոքր, խեղճ, հուսահատ ժողովուրդ ենք, բայց մենք 2018 թվականին ամբողջ աշխարհին ասեցինք, ոչ, մենք հնարավոր է փոքրաթիվ, բայց մեծ ժողովուրդ ենք։ Եվ Իմիչայլոց, ինչի փոքրաթիվ, մեր հրապարակներում հավաքվում էին եւ ամեն անհրաժեշտության դեպքում կհավաքվեն այնքան մարդիկ, որ աշխարհի նույնիսկ ամենամեծ քաղաքի ամենամեծ հրապարակներում այդքան մարդիկ չեն հավաքվում։ Եվ մենք այո մեծ ժողովուրդ ենք, մենք առաջնորդ ժողովուրդ ենք, եւ մեր խնդիրն է մեր գիտակցության մեջ առաջին հերթին եւ ուրիշների գիտակցության մեջ Հայաստանը հետևորդ երկրից վերածել առաջնորդ երկրի։ Այսօր ինչ որ մարդիկ կան խոսում են արտաքին քաղաքականության մասին,
Արտաքին քաղաքականության մասին նրանց պատկերացումը հետևյալն է. Որ դու գնում ես եւ ուրիշներին կծնում ես. Դա իրանց պատկերացումն է արտաքին քաղաքականության մասին. Մենք ասում ենք Հայաստանի Հանրապետությունը, այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը այնքան լեգիտիմություն եւ ժողովրդական մանդատ ունի, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է ներկայացնել ամենաբարձր ացաններում հստակ ուժեղ եւ արժանապատիվ, որովհետեւ մենք ներկայացնում ենք, այո, հազարամյա, մի քանի հազարամյա ժողովուրդ, ով անցել է դարերով, ով անցել է ցեղասպանություններով, ով անցել է պատերազմներով եւ հասել է 21-րդ դար։ Եվ ես ուզում եմ ասել բոլորին, եւ ես ուզում եմ ձեր անունից ասել բոլորին, մենք 21-րդ դար չենք հասել պարտվելու համար, մենք 21-րդ դար հասել ենք հաղթելու համար։ Եվ 2018 թվականին մեր հաղթարշավը սկսել է, բայց սա ոչ թե ատելության, այլ սա սիրո եւ համերաշխության հաղթարշավ է, սա ազատության հաղթարշավ է, սա քաղաքացու հաղթարշավ է, եւ այդ հաղթարշավը դեռ երկար ու երկար շարունակվելու է, եւ Հայաստանի Հանրապետությունը երկիր մոլորակի վրա գոյություն է ունենալու հավերժ, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ազնագիրը ավելու ավելի բարձր, ավելու ավելի ուժեղ է փայլելու առաջադեմ ազգերի եւ պետությունների ազնագրերի մեջ, եւ Հայաստանի Հանրապետություն անունը ավելի ու ավելի բարձր ու հպարտ է հնչելու ամբողջ աշխարհում, ամբողջ աշխարհում պատմության ողջ ընթացքում։ Ահա մեր խնդիրը այսքան պարզ եւ այսքան բարդ խնդիր է, բայց մենք արել ենք անհնարինը, այն ինչ որ աշխարհի բոլոր երկրները, բոլոր վերլուծաբանները համարում էին անհնար, համարում էին անհնար, որ Հայաստանում տեղի ունեցավ իշխանապողություն, եւ մենք արեցինք այդ անհնարը, եւ ուրեմն թող բոլորը իմանան, սնարից հետո հնարավորը մեզ այլևս հետաքրքիր չի, մենք անելու ենք այն, ինչ ուրիշների համար անհնար է, ինչ բոլորը համարում են անհնար, ուր ինչ ուրիշները կարծում են մեզ համար անհնար, եւ մենք հաղթելու ենք որպես հայ ժողովուրդ, որպես Հայաստանի Հանրապետություն։ Հիմա դեկտեմբերի 9-ի մասին։ Ջորջան, դեկտեմբերի 9-ին շատ կարևոր իրադարձություն է տեղի ունենալու։ Եվ այսօր ոմանք արդեն հասկանալով, թե ինչ է տեղի ունենում, փոխել են իրենց ռիտորիկան։ Ինչ են ասում նրանք։ Ասում են, դե պարզ է, իմ քայլը դաշինքը հաղթել ամեկա, արդեն ամեն ինչ պարզա, դե ոնց որ պայքարն էլ տենց առանձնապես իմաց չունի։ Բայց նրանք ինչ են ասում։ Ասում են, որ ձեզ բոլորի քաղաքացիներին զրկեն մոտիվացիայից, որ այդ օրը կարող է մի քիչ անձրև լինի, ասեք լավ է, դե մեկա հաղթած են, էլ ես գնամ ընտրական տեղամաս, ինչ անեմ։ Եվ նրանք ուզում են ամեն ինչ անել, որ քաղաքացիների մասնակցությունը ընտրություններին հնարավորին նվազի, որ հետո էլ ասեն, վայ, տեսակ քաղաքացիները բան են, հիասթափված են, չմասնակցեցին ընտրություններին։ Եվ ես ուզում եմ հույս հայտնել, որ դեկտեմբերի 9-ին, եթե նույնիսկ փոթորիկ լինի, այդ փոթորիկի միջով դուք կանցնեք, կգնաք ընտրական տեղամասեր կատարելու ձեր ընտրությունը, որովհետև դա ձեր քայլն է, դա ձեր ճանապարհն է, դա մեր ճանապարհն է դեպի ազատ եւ երջանիկ Հայաստան։ Եվ ես ուզում եմ էլի ասել, որևէ մեկը, խնդրում եմ, իր մի ձայնի արժեքը չթերագնահատի։ Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի թեկնածու ունեմ ընդամենը մեկ
ձայնի կարիք, մեկ մարդու տվակ ձայնի կարիք, եվ ով այդ մեկ մարդը, եվ այդ մեկ մարդը դու ես, եվ այդ մեկ մարդը դու ես, եվ այդ մեկ մարդը դու ընտրող չես, դու չես, դու 18 տարեկան չկաս, չէ, հա, կաս, ուրեմն դու ես այդ մեկ մարդը, եվ այդ մեկ մարդը դու ես, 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 այսինքն սա մի մարդու ընտրություն է, սա մի մարդու քվեարկության որոշվող ընտրություն է, մի մարդա որոշելու այս ընտրությունների ճակատագիրը, եւ այդ մեկ մարդը, եւ այդ մեկ մարդը դու ես, այո, դու ես, դու ես, դու ես, դու ես այդ մեկ մարդը. Ժորջան, հիմա քվեարկության կարգի մասին, այս ընտրություններում արդեն ասցի, ըստ էության սրանք ազգային ժողովի ընտրություններ են, բայց այս ընտրություններում տեղի ունենալու վարչապետի ընտրություն, դուք վարչապետ եք ընտրելու, ես պատիվ ունեմ լինել իմ քայլը դաշինքի վարչապետի թեկնածու, բայց ես հույս ունեմ, որ նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ժողովրդի վարչապետի թեկնածուն եմ, եւ եթե դուք ուզում եք ինձ ուղիղ ձայն տալ եւ ինձ քվեարկել վարչապետ, երբ որ մտնենք ընտրական տեղամաս դեկտեմբերի 9-ին, ձեզ տալու են 11 հատ քվեաթերթիկ, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է թիվ. Եթե դուք ուզում եք քվեարկել իմ օգտին, դրա համար պետք է վերցնեք համար 4 քվեաթերթիկը, մյուս քվեաթերթիկները ընդեղ տեղ կա չօգտագործված քվեաթերթիկների համար, թողեք ընդեղ. Միայն 4-րդ քվեաթերթիկը վերցնելով է, որ դուք քվեարկում եք ին վարչապետ ընտրվելու օգտին, կամ ուղիղ ընտրում եք վարչապետ. Եվ երբ այդ ծրարը, այս քվեաթերթիկը հայտնվեց ծրարում, տարակ քվեաթուփի մոտ, եւ այնտեղ դրոշմանիշ փակցրեցին, դրոշմանիշի իմիջայլոց սկզբունքային կարևոր բա, որովհետեւ եթե այս քվեաթերթիկը ընդամենը թուղթ է, այ երբ որ իրա վրա հայտնվում է դրոշմանիշ, որը պետք է կպցնեն ծրարի ելունդից, նա դառնում է քվեաթերթիկ. Եվ երբ որ այդ քվեաթերթիկը 4-րդ դուք գցեցիք քվեաթուփի մեջ, դուք դրանով ինձ ընտրում եք վարչապետ. Բայց դա ընտրության մի կողմն է. Ինչ? Ինչ? Բաով ընտրել, բաով ընտրել. Եղբայր, հիմա ես էլ հրաժարական եմ տվել, ես վարչապետ չեմ, վարչապետի պաշտոնակատար եմ։ Ուրեմն երկրորդ կողմը, ընտրության երկրորդ կողմը քվեաթերթիկի պատգամավորի Եղբայր, հլա հանդարտ, հա, հանդարտ, հանգիստ եւ հանդարտ, երկրորդ կողմը քվեաթերթիկի պատգամավորի ընտրության կողմն է, եւ եթե առաջին էջում ընդհանրապես գրավոր գրիչով ոչ մի բան պետք չի անել, այսինքն այս առաջին էջում, որտեղ իմ անունն է գրած, ընդհանրապես գրիչով ոչ մի բան պետք չի անել, իսկ երկրորդ կողմում պատգամավորի թեկնածուների անուններն են, որոնցից մեկի օգտին քվեարկելու համար պետք է գրիչով նշում անել իրենց անվան դիմաց։ Ես շատ կուզենայի, որ հնարավորություն լիներ, որ դուք մեր բոլոր թեկնածուների օգտին քվեարկեիք, բայց օրենքը ասում է միայն մի թեկնածուի օգտին կարող եք քվեարկել, եւ ես կոչ եմ անում 4-րդ քվեաթերթիկը վերցնելուց հետո անպայման թեկնածուներից մեկի օգտին քվեարկել։ Եվ ես ուզում եմ հիմա ներկայացնել ձեզ թիվ 10 ընտրատարածքում մեր թեկնածուներին։ Աբգարյան Գևորգ Գուրգենի, խնդրում եմ ողջունել։ Բոշյան Արման Արամի, խնդրում եմ ողջունել։ Հակոբյան Վաղարշակ Սոսի, խնդրում եմ ողջունել։ Հովանիսյան Վահե Սահակի, խնդրում եմ ողջունել։
Մամիկոնյան Գոհար Սամվելի, խնդրում եմ ողջունել։ Միքայելյան Սասուն Մեխակի, խնդրում եմ ողջունել։ Պետրոսյան Ռոմանոս Վանիչկայի, խնդրում եմ ողջունել։ Ստեփանյան Լիլիթ Սասունի, խնդրում եմ ողջունել։ Ջորջան, սա է ձեր ընտրությունը։ Դուք ունեք երկու ընտրություն, վարչապետի ընտրություն և պատգամավորի ընտրություն։ Եվ ես հույս ունեմ, որ այդ երկու ընտրությունները դուք կկատարեք մեկ քվեաթերթիկի միջոցով, համար 4 քվեաթերթիկի միջոցով։ Եվ դա կլինի մեր հաղթանակը, մեր ընտանուր հաղթանակը, որովհետև ես համոզված եմ, որ ձեր հաղթանակը մեր հաղթանակն է, մեր հաղթանակը ձեր հաղթանակն է, եւ առաջիկա ընտրությունների արդյունքներով պիտի հաղթի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, միայն ու միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Եվ ուրեմն, կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, եւ ամենակարևորը, ժողովուրդ ջան, դուխով, անպայման դուխով, մինչև վերջ դուխով։ Շնորհակալ եմ։ Քանի որ եղանակը այդ դրա մասին եղբայր, դրա մասին խոսել ենք, դրա մասին եկեք, որ խոսքը գնաց, իմացան արդեն, ժողովուրդ ջան, ես կարծում եմ, որ ես ջերմ հարավակի արդյունքներով կարող ենք մեր ավանդական ծափերով ողջունել իրար։ Գիտեք ոնց են մեր ծափերը, թմբուկի ամեն երկու հարվածին պատասխանում ենք մեկ ծափով եւ հույով։ Այդ հույի միջոցով, այդ հուն գիտեք ինչի համար է, որ ինչքան բացասական էներգիա կա մեր մեջ, այդ հույի միջոցով դուրս ենք հանում։ Անում եմ իմ քայլը, ես անում եմ իմ քայլը, սա հույսի առկայծող ճանապարհ է, սա գրվող պատմություն է մի նոր։ Ես պարտվել եմ քանիցս, ես տեսել կամ ծիծաղը սատի, բայց իմ կամքը ամուր է քարիցել, իմ հոգին հանձնվել չգիտի։